Մեզ հետ է բեմահարթակի վրա իրավաբան Ռուբեն Մելիքյանը։ Պարոն Մելիքյան, կարծում եմ ասելիք ունեք այս ամենի մասին, համեցեք։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Անկեղծ ասած, այսքան մեծ լսարանի առջև առաջի անգամ եմ հանդես գալի, որ խառնվեմ, խնդրում եմ ներողամիտ լինել։ 20 տարի է լսարաններում հանդես եմ գալի, բայց այսքան շատ մարդ չեմ տեսել։ Ասեմ ձեզ, այստեղից էներգետիկան շատ շատ ուժեղ է։ Մայիսի սկզբից ես իմ 4 ընկերների հետ 5 իրավապաշտպանների նախաձեռնությունը հիմնեցինք։ Արսեն Բաբայանի, խնդրում եմ ծափահարություններ իմ ընկերներին։ Վարազդատ Հարությունյանի, Վահան Հովանիսյանի, Սերգեյ Հարությունյանի, շնորհակալ եմ։ 5 իրավապաշտպանների նախաձեռնությունը մենք հիմնեցինք մի նպատակով, որովհետև այս տարիների փորձը մեզ ցույց է տվել, այս իշխանությունները հատկապես այս շրջանում բազմաթիվ միջոցներով ճնշում են մարդկանց։ Դա կարող է դրսևորվել մարդ հապտալուց սկսած մինչև կալանավորում, ծեծ ու ջարդ և այլն։ Եվ մենք հանրության առջև պարտավորություն ստանձնեցինք, որ գիշեր ցերեկ այնքան ինչքան ուժերներս ներում է, լինելու ենք ձեր կողքին, որ դուք մենակ չմնաք։ Եվ մինչև այս պահը, ոնց որ թե մեզ քչից շատից հաջողվում է այս հանրային հանձնառությունը կատարել, հատկապես մեր գործընկերների շնորհիվ, որոնք որ մեզ հիմա նրանց անուններն են պատրաստվում հնչեցնել, մեր կոչը լսելով, մեր լավ գործընկերները, փաստաբանները մեզ օգնում են, և մենք այս 5-ը չենք, ես շուրջ 3 տասնյակ մեր այլ գործընկերների անուններ եմ ուզում կարդալ, որ այս ընթացքում մեզ շատ օգնել են։ Կարող են մեկ գործով օգնեն, կարող է գիշերցերեք մերպես աշխատեն, բայց այս մարդկանց անունները առաջի անգամ ես ուզում եմ հնչեցնել և ինքս շնորհակալություն հայտնել, և նաև ակնկալում եմ ձեր շնորհակալությունը։ Վարդուհի Սարգսյան, Հայկ Ապրեսյան, Կարլոս Ավակյան, Արարատ Բայանդուրյան, մեր շատ լավ ընկեր, շատ լավ ճանաչում եք, Արամ Վարդևանյան, Քիղ իրավապաշտպան կազմակերպությունից Հովանես Խուդոյան, Վահե Եփրիկյան, Վարդ Եսայան, Հրայր Քալաշյան, Սիրուշ Աղբանյան, Արթուր Ապիկյան, Մարինա Գրիգորյան, Նելի Մինասյան, Արմեն Անդրիկյան, Սոսե Չանդոյան, Արմեն Գալստյան, Լուսինե Հովանիսյան, Մարտիկ Մարտիրոսյան, Աբգար Պողոսյան, Արայիկ Պապիկյան, Ռոման Երիցյան, Ռաֆայել Ջանգիրյան, Սյուզաննա Խչեյան, Նարե Հոնարչյան, Լուսինե Մարտիրոսյան, Գագիկ Թավազյան, Սլավիկ Պողոսյան, եւ եւս մի քանիսը, որ նախընտրեցին իրենց անունները, չտանք, ասում են, չենք ուզում, ուզում ենք այն աստվածաշնչյան ձևով անել, որ աշ ձեռքը չիմանա ձախ ձեռքը ինչ է անում։ Բոլորին ում անունները կարդացի եւ չկարդացի, ձեր աչքի առջև մենք ենք, բայց իմացեք, որ իրավաբանները, շատ իրավաբաններ ձեր կողքին են, որպեսզի դուք մենակ չմնաք ոստիկանական ապօրինությունների առջև։ Ես հիմա ուզում եմ խոսել այս մեկ ամիս եւ ավել ընթացքի մասին։ Մենք ունենք քաղբանտարկյալներ, որոնք երկար ժամանակ են նստած են, եւ այդ գործերով ես եւ իմ մյուս գործընկերները, ի դեպ մեր 5 իրավապաշտպանները երեք չէ, որ հանրությանը ծանոթ ենք, մենք տարիներ շարունակ կռիվ ենք տալիս մարդու իրավունքների համար մեր երկրում։ Արմեն Աշոտյանն է նստած, Մամիկոն Ասլանյանն է նստած, Նարեկ Մալյանն է նստած, եւ այն ժամանակ, երբ մենք խոսում ենք, շատերը ասում են, դե լավ, երևի այս հարցերը այնքան էլ չգիտեմ։ Հիմա մենք տեսնում ենք այ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ, որոնք կարող են նույնիսկ անձնապես այնքան էլ լավ չվերաբերվեն մարդկանց, տեսնում ենք, որ այս մեկ ամսվա ընթացքում դիմակը վերջնականապես պատրվեց, որ մարդիկ տեսան, թե ինչ խայտառակությունների է ունակ այս ռեժիմը։ Եվ այս մեկ ամսվա ընթացքում մենք արդեն ունենք նոր
Քաղ բանտարկյալներ են, որում ես քաղ բանտարկյալ եմ համարում, ոչ միայն այն մարդիկ, ովքեր կալանքի տակ են, այլև տնային կալանքի տակ են, եւ նրանց մասին էլ եք խոսելու։ Հիմա ես բոլորի մասին շատ կարճ ուզում եմ խոսել։ Նրանց անուններն եմ ուզում հնչեցնել հիմա։ Քաջիկ Անանյան, դեր գիրանցի ժամանակներից, պրովոկացիայի արդյունք, Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյան, ամոթալի է, էլ չգիտեմ ոնց բնութագրեմ այդ դեպքը, մարդիկ իրենց ավտոմեքենաները բերել են, հասցրել են Հայաստան, հիմա փաստորեն ինչ է ստացվում, որ պետք է թողնեին ավտոմեքենաները, որ այս իշխանությունները ասեն ամեն ինչ նորմալ է կանում, դատարանում կանգնում ասում եք դու ժողով է, ասում են չեք կարող ասել, ժամանակ տվեք, պարզենք։ Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյան, Մարտակերտի քաղաքապետ Միշա Գյուրջյան, Գանձասարից Նարեկ Թևոսյան, այն հայտնի 2002 արդարան Կոշիկի պատմությունը, ամոթ չարեցին, մենք ասեցինք կանչեք, մեզ էլ լսեք, որ մենք մեր դիրքորոշումը հայտնենք, մեր մոտեցումը հայտնենք, ստերը պատրենք, չկանչեցին, հետո էլ ասում են, ինչի եք մեզ ասում, Գեբելսյան քարոշամիջոց, հմեկի մասին է խոսքը, բայց ինչ ասենք, որ Գեբելսյան քարոշամիջոց չասենք։ Արսեն Վարդանյան, Վայք քաղաքից, ավտոմ, ուրեմն ճանապարհը փակելու համար միջադեպ մարդու գլխին սարկում են։ Արսեն Վարդանյան, Գնել Պետրոսյան, Գագիկ Համբարձումյան եւ Ժորա Ավետիսյան, այս տղաները այստեղ մայիսի 31-ի դեպքով, հիմա դրա մասին մենք խոսենք, եւ երեք իրավաբան Կարապետ Պողոսյանը կալանավորվեց մեկ ամիս ժամկետով։ Ես ուզում եմ կարդամ նաեւ տնային կալանքի տակ գտնվող մարդկանց անունները։ Մի տեսակ մենք մոռանում ենք մեր ընկերներին, բայց ես ձեզ հավատացնում եմ, ես շատ հաճախ եմ լինում Սամվել Վարդանյանից տանը, եւ իրավունք ունեմ որպես պաշտպան, եթե ծափարություններ եմ լսում, լավ, եկեք ծափ տանք Սամվել Վարդանյանին։ Բոլորդ էլ հիշում եք այդ խայտառակ դեպքը, երբ ես իշխանությունները այլ պատասխան չունեցան, քան խոշտանգումը։ Ես գիտեմ, թե ինչքան ծանր բան է տնային կալանքը, եւ ես ուզում եմ անպայման այս ընթացքում նաև հիշել մեր ընկերների անունները, որոնք այս պահին տնային կալանքի տակ են։ Վահագն Չախալյան, Վահագն Մախսուդյան, նստեց, հետո տնային կալանքով ազատվեց, նույնպես Կիրանցի դեպքով Հովանես Ղուկասյան, Արմեն Ալավերդյան, Արման Պետրոսյան, Սերգեյ Առաքելյան ավտոմեքենայի գործ, ուրեմն տեսեք, խուլիգանություն են անունը դնում, մեքենան քշում է երեխու վրա, ոտքով մի հատ հարվածում են ավտոին, անունը դնում են խուլիգանություն, ուղարկում են տնային կալանքի։ Հայկ Շամիրյան, Ասկերանի քաղաքապետ, ծափահարություններ խնդրում եմ։ Եվ Մեսրոպ Եսայան, Մեսրոպ Եսայանը էլի մայիսի 31-ի դեպքով։ Մենք ինչի ենք այսպես ճակատներս բարձ ասում, մենք ունենք քաղ բանտարկյալներ եւ ունենք տնային կալանքի տակ գտնվող նույնպես քաղաքական հետապնդման ենթարկվողներ։ Ինչի ենք այստեղ կանգնած հազարավոր մարդկանց առջև, ամբողջ աշխարհի առջև ասում, թող գան մեր հետ բանավիճ են, նրանք ովքեր կարծում են, կասկած ունեն, թեկուզ մեր կողմից նշված մեկ դեպքի հետ կապված, պատրաստ ենք թե հրապարակային, թեկուզ ոչ հրապարակային, ցանկացած լսարանում հիմնավորել մեր տեսակետը։ Ինչու ենք այսպես վստահ մեր դիրքորոշման մեջ, շատ պարզ պատճառով, որովհետև երկակի ստանդարտները ուղղակի ակնհայտ են ու բոլորիդ համար տեսանելի են։ Բազմաթիվ մարդիկ մայիսի 31-ին արտգործնախարարության դիմաց են, տեսնում եք ոնց են ծեծում մարդկանց, մի հոգի ոստիկան պատասխանատվության կանչվեց, թե չէ, եւ քանի դեռ մի ոստիկան չի կանչվել պատասխանատվության, քաղաքացիների նկատմամբ ցանկացած գործողություն այդ տվում, ձերբակալում եւ կալանավորում ապօրինի է, եւ այդ մարդիկ քաղ բանտարկյալն են, որտեղ տարբերակված մոտեցում են դրանց նկատմամբ կիրառվում։ Մարդկանց մասին ենք խոսում, բնականաբար առաջերդին մարդիկ են, բայց մի փոքր օրինակ գույքի հետ կապված, բազմաթիվ վարորդներ կան, մի անգամ ձեզ այդ ինչա տեղ զննության պատճառով որ տուգանել են, եղել որ մեքենան տանեն պլաշյատկա, չի եղել, 3-4 օրա որոշեցին, որ մարդիկ ավտո, ինչ են ասում, ավտոերթ են անում Գյումրի, Վանաձոր, Վարդենիս, ուրեմ երեք մենք գնացինք, սենց որսիպես մի 3-4 ավտոյով միանգամից գալիս են, մեքենան վերցնում են, 3 ավտոյով տես հպարտ-հպարտ տանում են, հետո էլ ասում են տեխնիկական պատճառներով չեն կարող ստուգել, այլ խնդիր կա ավտոյի հետ, թե չէ, ամոթ ձեզ, տարբերակված մոտեցում,
Այդ տեսեք, որ ասում են քաղաքական պատճառներով դրա բանաձևը հստակ է։ Առաջին, արկա է տարբերակված մոտեցում, երկրորդ տարբերակված մոտեցումը պայմանավորված է քաղաքական պատճառներով։ Արևի պես պարզ է ամեն ինչ։ Պարզ է ամեն ինչ, կես բառը ընդամենը պետք հիմնավորելու համար։ Իսկ իրենք ինչ են անում։ Իրենց ցանոթներին են, այս վերջերս հիշում եք այդ շոուն, որ եղավ ազգային ժողովի նախագահի բարեկամին։ Մենք էլ ենք, ես էլ եմ քննադատել, ասում եմ, ի՞նչ հաշանակում կնոջը կալանավորել։ Գործը փակել են, փոզմիշ, ոչ մի բան չկա։ Տարբերակված մոտեցում։ Այսրանից ա որ քաղաքացիների մոտ արդարության քաղցը առաջացել։ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը երբ սկսվեց, անվտանգության համար էր առաջի հերթին, բայց ինչպես թռչունը մի թևով չի կարող թռչել, այնպես էլ պետությունը մի թևով չի կարող, միայն անվտանգությամբ չի, երկրորդ թևը արդարությունն է, եւ ես բոլոր մարդկանց աչքերում ես արդարության քաղցը երևում, եւ ես որպես պարզապես քաղաքացի այս առիթը օգտագործելով ուզում եմ մեր երազանքների մասին խոսել, որովհետեւ այս խոսքը սրբազանի շատ այն սրտից նստել, որ մարդու կյանքը կարճ է, շատ ավելի կարճ է, քան երազանքները, որ ավելի մեծ պետք է լինեն։ Մեզ ասում են գիշեր ցերեք, ո՞նց եք կարողանում։ Այն պատճառով, որ մենք մեր երազանքների համար ենք կռիվ տալի։ Մեր երեխեքի երազանքների համար ենք, ձեր երեխեքի երազանքների համար ենք, բոլորս կռիվ տալու, ոչ միայն մեկ, այլ եւ դուք էլ կանգնած։ Որ այս արդարության քաղցը հագեցվի, մենք կարողանանք ունենալ արդարության չափանիշներին համապատասխանող երկիր, որ երբևէ դատավորները, առաջի հերթին դատավորները, ես հատուկ կարևորում եմ դատավորներին, այո, քննիչների, դատախազների, ոստիկանների հարցնել է կարևոր, բայց եթե մենք ունենանք ամենավատ քննիչները, դատախազները եւ ոստիկանները, ինչը իրականում այդպես չի, շատ լավերը կան մեջները, թեկուզ ամենավատը ունենանք, միայն որակյալ դատական իշխանությունը կարող է պատվար հանդիսանալ եւ չթողնել, որ այլանդակություններ լինեն։ Հատկապես դատավորների մասին է խոսքը։ Մեր երազանքն այն է, որ երբևէ մեր երկրում քաղաքապատանկյալներ չլինեն եւ դատավորները իմանան, որ այսօր ինչ որ մի այլանդակություն են անում, հույս չունենան, որ հաջորդ իշխանությունը նրանք պետք են գալու, ասեն ոչինչ, լավ, հաջորդ իշխանությունը կգա, էլի նույն պատվերները իրենց համար կկատարեմ, որ վերջ դրվի այս ամեն ինչի։ Մենք իրավաբաններս մեր մասնագիտությունը հարգում ենք, մենք կարող ենք մեր մասնագիտությամբ իսկապես զբաղվել այն ժամանակ, երբ մենք իրականում հավատում ենք դատարաններին, եւ մենք ամեն ինչ անում ենք, որ դատարանները իրենք զգան, որ իրենք պետք է ավելի ամուր լինեն, ավելի ուժեղ լինեն։ Հնարավոր չի այս պայմաններում, հնարավոր չի այս ազդեցության պայմաններում, հնարավոր չի։ Մենք նոր նայում ենք, չեն թողնում այս մարդիկ, նորմալ մարդկանց փչացնում են, եւ մեր երազանքը հենց նա է, որ մենք ունենանք այնպիսի պայմաններ, որ նորմալ մարդիկ չփչանան, հակառակը աննորմալները ճիշտ ճանապարհի վրա լինեն։ Բայց նաև ամենակարևորը, երբեք չմտածեն, որ եկեք լավ, հիմա ջանդամի ինչ ասում են, անենք, մեկը հաջորդ իշխանությանն ենք պետք գալու, ոնց պետք է կանք։ Այս սա ամենասկզբունքային հարցն է, որ դրա դեմ պետք է առնենք։ Ու տեսեք, քայլ առ քայլ, սկզբից մեկին բռնում էին, ասում են, դե լավ, հիմա եկեք մտածենք, որ սա այսպես պատահականություն է, կամ ես ինչ հետո, կամաց-կամաց բոլորը տեսակ։ Հայաստանում երբեր եղել, որ խոսքի համար մարդ բռնեին։ Ես այստեղից ուզում եմ հիշել նաև Արմեն Գրիգորյանին, որ իմ կողքը նստած ընկավ եւ մահացավ։ Ո՞վ է դրա համար պատասխան տալու։ Պետք է մի օր գա, չէ՞, պատասխան տալու ժամանակը։ Պետք է մարդկաց հարցեր տանք, չէ՞։ Ես մի բան եմ ուզում ասեմ։ Այն մարդիկ, ովքեր որ այլանդակություններ են անում, թող իմանան, որ մենք ամեն ինչ արձանագրում ենք։ Հենց նորից մի քաղաքացի մոտեցա, ասեց երեք ինձ տարել էին իմ ընդդիմադիր հայացքների համար, շատ վատ էին վարվել, շատ վատ բաներ էին ասում։ Հիմա կոնկրետ ես ասեմ, Արտաշատի ոստիկանությունից Վաչիկ Նիկողոսյան, իմացեք, որ մենք ամեն ինչ իմանում ենք, այնպես չի, որ դուք, ու հատկապես այն մարդկանց, որոնք հանրությանը հայտնի չեն, ձեզ չթվա, որ այդ մարդիկ անպաշտպան են։ Այդ մարդիկ անպաշտպան չեն։ Ես այս մի քիչ ջղայնացած խոսքս ուզում եմ բարի նոտայով ավարտեմ։ Մեր երկրում կա մարդու իրավունքների պաշտպան, գիտեք, այդ հաստատությունը, որտեղ շատ լավ մարդիկ են, իսկապես շատ պրոֆեսիոնալներ են աշխատում։ Բայց մենք ուզում ենք 5 իրավապաշտպանների անունից կարմիր բերետ նվիրել
Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին։ Հիանալի պաշտպանում ենք Արմիր Բերետների իրավունքները։ Հիանալի։ Վաղը անպայման կառակվի, այսպես բարի նոտայով ավարտենք։ Շնորհակալություն։